Նինոծմինդայի մունիցիպալիտետի Հեշտիա գյուղում իր դռներն է բացել Աբրահամյանց պարի ստուդիան, որտեղ երեխաների հետ պիտի աշխատի հմուտ ու կիրթ պարուսույց Հասմիկ Աբրահամյանը։ Ես սովորել եմ Երևանի պետական մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետում, պարարվեստ բաժնում, այնուհետև վերապատրաստվել եմ Ամարասում։ Ամարասում ինձ դասավանդել են երեք հրաշալի դասատուներ՝ Վիկա Մարտիրոսյանը, Մանե Հայրապետյանը և Լալա Գևորգյանը, հիփ-հոփ ոճ, հայկական ոճ և դասական ոճ։ Ուզում եմ առաջին հերթին նրանցից էլ շնորհակալությունս հայտնեմ։ Հուսով եմ, որ ապագայում մեր երեխաները և ծնողները հաստատ շնորհակալ կլինեն այս ամեն ինչի համար, ինչ որ կազմակերպում ենք գյուղում, ու հուսով եմ, որ շատ մեծ հաջողությունների կհասնենք ապագայում։ Հասմիկը, ավարտելով Երևանի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի պարարվեստի բաժինը և կատարելագործվելով հայտնի Ամարաս համույթի վարպետների մոտ, վերադարձել է հայրենի գյուղ ու պիտի իր հմտությունները փոխանցի հարազատ գյուղի և ինչու չէ նաև հարևան գյուղերի երեխաներին։ Շտապեք ձեր փոքրիկներին գրանցել Աբրահամյանց ստուդիա և նրանց առօրյան դարձրեք հեքիաթային։ Ունեմ 70-ից ավել երեխաներ, որոնք դառնալու են մեր ապագայի մի մասը։ Ունենալու ենք հաշվետու համերգներ թե գյուղում, թե գյուղից դուրս։ Ոճերը ասեմ, որ լինելու են հայկական, առաջին հերթին դասական գիմնաստիկա, ժողովրդին բնորոշ պարատեսակներ, ռուսական, իսպանական, հիփ-հոփ պարաոճ և այլն։ Ուզում եմ առաջին հերթին ակնկալիքներիս մասին խոսեմ։ 70-ից ավել երեխաները, որոնք հավաքվել են այսօր այստեղ, հուսով եմ, որ ապագայում դառնալու են պարարվեստի մի մասնիկը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Եգոր Քոտոյանին, ավագանու անդամին, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել Վահան Արոյանին։